Սուրբ Մարիանե կամ Մարինեկույսի վկայաբանությունը։ Մեծ վկայուհի Մարինեկույսը, որը մեծահարուստ եւ հեթանոս ծնողների մինուճար զավակ էր, Անտիոքի Պիսիդես քաղաքից էր եւ ապրել էր Դիոկետիանոս կայսեր ինքնակալության օրոք։ Նրա հայրը Եդեսիոսը քուրմ էր։ Մարինեն մանկուց որբացավ մորից եւ հայրը նրան այդ նույն Պիսիդես քաղաքում կրթության տվեց։ Աստուծո նախախնամությամբ մանկան դաստիարակը մի քրիստոնյա կիներ։ Երբ Մարինեն քիչ հասակ առավ, Եդեսիոսը նրան պահեց քաղաքից 14-15 մղոն հեռու գտնվող մի հանգստավետ շինության մեջ կուրքերին սպասավորելու համար։ Սակայն Մարինեն իմաստություն է ստացել մեծանալուն և կրթվելուն զուգընթաց ու ճանաչել հեթանոս կուրքերի ստությունը։ Մի օր նայելով պատուհանից ներս ծագած արեգակի լույսին, լուսավորվեց ներքուստ և իր հասակակից աղջիկներին ու աղախնուն ասաց. «Նա է արարիչը երկնքի և երկրի, որ ստեղծել այս գեղեցիկ արեգակը. Ես նրան եմ խոստովանում, նրան եմ երկրպագում ու իմ խունկը նրան եմ մատուցում. Ես չեմ պաշտում արեգակին ու հայրենի աստվածներին, որոնք մարդկանց ձեռքի գործեր են»։ Այս մասին իմանալով, հայրն ուրացավ իր դստերը, իսկ կույսը հեռանալով ամբողջովին հարեց իր քրիստոնյա դայակին։ Մորանալով հայրական տան փառքը, քաղաքից դուրս արածեցնում էր ոչխարներին և օրեցոր առաջադիմելով աստվածպաշտության մեջ, պատրաստվում էր հարսնանալ երկնավոր Փեսային։ Սակայն նա դեռևս չէր մկրտվել, որովհետև դայակը մտավախություն ուներ, որ հայրը չարիք կպատճառի նրան։ Երբ Մարինեն դարձավ 14 տարեկան, լսեց Քրիստոսի վկաների չարչարանքների մասին և ցանկացավ չարչարանակից լինել նրանց։ Արտասվում էր հոգոց հանելով ու ասելով. «Երանի թե ես ևս չարչարվեի Քրիստոսի համար, որպեսզի իմ հոգին փրկվի հավիտենական տանջանքներից»։ Եվ իր աղոթքներում հաճախակի այս էր խնդրում Աստծուց. Նայում էր իր տկար բնությանն ու ասում փրկչին. «Տեր Աստված, դու որ ճանաչում ես մարդկային բնությունը, զորացրու ինձ ընդդեմ քո խաչի թշնամիների, որպեսզի հաղթեմ նրանց քո զորությամբ ու փառավորեմ քեզ հոր և Սուրբ Հոգու հետ միասին»։ Այդ օրերին կայսրը Լիբիանոս Եպարքոսին մեծ զորքով ուղարկեց Անտիոքի Պիսիդես քաղաքը, հրաման տալով, որ նա հալածի տեղի քրիստոնյաներին, գտնի նրանց ու նրանց արյամբ ներկի քաղաքի պարիսպը։ Արդ տեղ հասնելով, Եպարքոսը վրան խփեց քաղաքի ծայրամասում։ Եղավ, որ նա տեսավ Մարինեին այլ հովիվ աղջիկների հետ, որը վերադառնում էր իր դայակի տուն։ Զմայլվեց նրա գեղեցկությամբ և ասաց իր ծառաներին. «Գնացեք ու բերեք այն աղջկան, եթե նա ազատ լինի, ես կամուսնանամ նրա հետ, իսկ եթե ծառա լինի, ապա կգնեմ նրան որպես աղախին»։ Երբ կույսին բռնեցին, նա սկսեց աղոթել ու ասել. «Տեր Աստված, ողորմիր ինձ և կորստյան մի մատնիր քո աղախնուն, մի մատնիր ինձ անորենների կամքին և մարմինս անշաղախ պահիր. Զորացրու ինձ քո Սուրբ Հոգով և հաստատուն պահիր իմ հույսը, որ ունեմ առքես, որպեսզի չմոլորվի իմ միտքը դեպի չարը և ճշմարտության թշնամու կամքով չշեղվի իմ սիրտը քեզ խոստովանելու համար. Տեր իմ Հիսուս Քրիստոս, բարձրունքներից առաքիր քո օգնականությունը և զորացրու ինձ. Տուր ինձ զորություն և իմաստություն աներկյուղ համարձակությամբ բռնավորին պատասխան տալու համար, քանզի ահա մատնվել եմ անորենների ձեռքը որպես ոչխար գայլերի և որպես թռչուն որսողների մեջ. Տեր իմ, մի զրկիր ինձ քո օգնությունից, որովհետև դու ես իմ հույսը և ապավենը»։ Երկուսին տանող ծառաները տեսան, որ նա Քրիստոսին օգնության է կանչում, այդ մասին հայտնեցին Եպարքոսի մերձավորներին և նրանք էլ իշխանին ասացին. «Արժանի չէ պահել այդ աղջկան, որովհետև նա մեզնից չէ, այլ հույսը դրել է իբրև թե կենդանի Հիսուս Քրիստոսի վրա, որին հրեաները խաչեցին»։ Այս լսելով Եպարքոսը սաստիկ տրտմեց և ապա հրամայեց նրան իր առջև բերել։ Նրան ասաց. «Որ ազգից ես, ինչ է քո անունը»։ Կույսն անվեհեր պատասխանեց. «Նախ և առաջ իմ անունը քրիստոնյա է, իսկ ծնողներս ինձ Մարինե են կոչել»։ Բռնավորը հարցրեց. «Որն է քո պաշտամունքը»։ Սրբուհին պատասխանեց. «Ես պաշտում եմ երկնքի և երկրի արարիչ հորը, կենարար միածին որդուն և Սուրբ Հոգուն, որ բնակվում է իմ մեջ»։ Բռնավորն ասաց. «Քո հույսը նազով վրեցու վրա է»։ Սրբուհին պատասխանեց. «Այո,
Ես հույս ունեմ, որ նա պիտի փրկի ինձ այս աշխարհի ապականությունից և քո ձեռքից։ Այժմ բռնավորը հրամայեց պահել նրան, իսկ ինքը մտավ քաղաք պաշտելու կուրքերին։ Ապա հրամայեց ոչխարների պես մորթել քրիստոնյաներին և նրանց արյամբ օծել քաղաքի պարիսպները։ Օրեր անց հրամայեց Մարինեին բերել Ատյանի առաջ։ Նայելով կույսի գեղեցկությանը, ասաց նրան. «Խնայիր քո երիտասարդությունը և գեղեցկությունը, որովհետև բարի է քեզ համար ապրել և ցանկալի լինել բոլորին»։ Կույսը քաջությամբ պատասխանեց. «Գիտեմ, Տեր Աստված, որ դու չես կարող փոխել իմ բնությունը և ոչ էլ կտրել իմ հույսը, որ ունեմ առաստված, որովհետև նա իր սուրբ հոգով զորացրել է ինձ. ես իմ անձը պիտի պատարակ մատուցեմ հավիտենական թագավորին»։ Եպարքոսն ասաց. «Եթե չհնազանդվես ինձ, ես քեզ կմատնեմ մեծ չարչարանքների և կապականեմ քո գեղեցկությունը, իսկ եթե լսես ու դառնաս դեպի իմ աստվածները, ոչ միայն ազատ կլինես բոլոր տանջանքներից, որոնց պիտի մատնեմ, այլև թագուհի կդարձնեմ և բոլորը քեզ երանի կտան»։ Սրբուհին ասաց. «Ես չեմ վախենում քո տանջանքներից, որովհետև հաստատուն է իմ հույսը, որ ունեմ ի Քրիստոս. ես հոժար կամքով կընդունեմ չարչարանքները, որովհետև եթե մարմինս չտանջվի, հոգիս չի մտնի վերին հարսնարան երկնավոր թագավորի մոտ, ով ինձ համար իրեն մահվան մատնեց. ես մինչև մահ պատրաստ եմ կատարել նրա կամքը և չեմ վախենում բոլոր փորձություններից, որովհետև նա իր սուրբ խաչի նշանով պարսպել է ինձ»։ Այնժամ բարկացած բռնավորը հրամայեց մերկացնել նրան, կախել մազերից և անխնահարվածել երկաթե գավազանով, մինչև որ Երևան ոսկորները։ Իսկ նա արհամարելով տանջանքները աչքերը հարեց երկինք ու ասաց. «Տեր, հույսս քեզ վրա դրի, թող հավետ ամոթով չմնամ և չզրկվեմ իմ հույսից. ես քեզ համար հանձն եմ առնում տառապանքներ ու հարվածներ, որպեսզի ինձ քաղցր աչքով նայես ու ողորմես»։ Եվ այնքան տանջեցին սրբուհուն, որ նրա բսկտված մարմնից հոսողարյունը ներկեց գետինը։ Բռնավորի խորհրդականներից մեկն ասաց. «Մարինե, հավատա աստվածներին և դու ավելի մեծ պարգևներ կգտնես, քան քո բոլոր հասակակիցները. ես խղճում եմ քո ծաղկահասակ երիտասարդությունը. ավաղ խայտարակությանդ, որ մերկացած տանջվում ես, ավաղ գեղեցկությանդ, որ ապականվել է, ափսոս, որ կամենում ես անձիդ կորուստը»։ Ամբողից ևս շատ տղամարդիկ և կանայք խղճում էին նրան և հորդորում հնազանդվել եպարքոսի կամքին։ Իսկ երանելի Մարինեն սաստեց նրանց և ասաց. «Սատանայի չար խորհրդակիցներ, ինչու եք ինձ անմիտ խոսքեր ասում, չգիտեք, որ Աստված իմ օգնականն է. թեպետ իմ մահկանացու մարմինը տանջվում է, սակայն իմ հոգին պիտի դասվի իմաստուն կույսերի հետ. ես հավատում եմ կենդանի Աստծուն. հավատում եմ, որ նա բացելով կյանքի դուռը կարող է փրկել բոլոր նրանց, ովքեր իրեն օգնության են կանչում. այդ պատճառով ես չեմ լսի ձեզ և չեմ երկրպագի ձեր խուլ ու անզգա աստվածներին. իսկ դու անորեն դատավոր, իմացիր, որ ես չեմ հնազանդվի քո հայր սատանային. որքան էլ իմ մարմինը տանջվի, Քրիստոս քո ձեռքից կփրկի իմ հոգին, իսկ դու, որ հեռու ես Աստծուց, պիտի նետվես դժողքի խորքերը»։ Ապա բռնավորի հրամանով մոտեցրին նրան կախաղանի փայտին, առասանով կապեցին լանջը, կախեցին ու սկսեցին քերել մարմինը երկաթե ճանկավոր քերիչներով։ Առաքինի նահատակը երկնքին նայելով աղոթում էր փրկչին և ասում. «Քրիստոս, հույս իմ, տուր ինձ կենդանություն և հաստատիր ինձ քո սրբության մեջ, որպեսզի երկնքում իմ աղոթքներն ընդունելի լինեն. օգնություն ուղարկիր քո սուրբ հոգուն, որպեսզի անխախտ մնա իմ կուսությունը և թշնամին չասի, թե հաղթեցի նրան. հանգիստ տուր բոլոր նրանց, ովքեր իրենց հույսը քեզ վրա են դրել»։ Անողորմ դահիճներն այնպես էին տանջում նրան, որ տեսնողները չէին կարողանում դիմանալ և անգամ դատավորն ինքը չկարողանալով նայել շրջում էր իր երեսը։ Ապա ասաց նրան. «Քանի որ դու չհնազանդվեցիր ինձ և չխնայեցիր քեզ, ողորմելի դարձար. այժմ լսիր ինձ, աղջիկ, երկրպագիր իմ աստվածներին, այլապես բոլորի առաջ մարմինդ սրիկ քաշեմ»։ Վկայուհին պատասխանեց. «Եթե դու հոգ տանես մարմնիս համար, ապա իմ հոգին չի ապրի, և եթե ես չտանջվեմ, պսակներ չեմ ստանա»։ Այնուհետև բռնավորը հրամայեց դադարեցնել տանջանքները և երանելուն բանտ նետել։
եւ օրվա 7-րդ ժամին նրան տարան ու փակեցին մի խավարչտին տեղում։ Սուրբ գույսը կնքեց իրեն սուրբ խաչի նշանով եւ աչքերը դեպի երկինք հառած աղոթեց ասելով. «Ով Տեր, անհույսների հույս, հուսացողների օգնական, նայր ինձ եւ ողորմիր, որովհետեւ ես միամոր ու աղքատ եմ. Մի թող ինձ, Տեր Աստված, քանզի հույս տարապում եմ իմ ցավերի մեջ, այլ դեմ հանդիման ցույց տուր ինձ իմ թշնամուն, որ խոսեմ նրա հետ, որպեսզի դու Տեր, ողջերի ու մեռելների դատավոր, դատանես իմ եւ սատանայի միջև, եւ մի բարկացիր ինձ վրա, որովհետեւ ես իմ անձը քեզ եմ ընծայել»։ Մինչ աղոթում էր, հանկարծ երկիրը շարժվեց եւ Սատանան վիշապի կերպարանքով ելավ ու կանգնեց բանտի անկյունում։ Վիշապի պարանոցին փաթաթված էին բազմաթիվ օձեր՝ ի նշան Սատանայի արբանյակ դևերի։ Որպեսզի չարը ցույց տար իր վնասակարությունը, աչքերից ու բերանից կրակի կայծեր էին թափում։ Եվ այդ զարհուրելի տեսքով ու դառնահոտ շնչով վիշապը հարձակվեց Սուրբ Գույս Մարինեի վրա։ Այդ քստմնելի տեսարանից գույսն հաբեկվեց, ապա վերցրեց իր փոքր փայտե խաչը եւ աղոթքով դիմեց Աստծուն։ Եվ երբ վիշապը բացեց բերանը եւ փորձեց սկուլ տալ նրան, գույսն իր ձեռքի խաչապայտով պատառոտեց վիշապի որովայնը եւ ինքն անվնաս մնաց շնամուց։ Այն ժամ մեծ լույս ծագեց բանտում, Սուրբ Հոգին երևաց աղավնու նմանությամբ, նստեց բանտի պատուհանին եւ ասաց. «Քաջալեր վիր, Մարինե, եւ ոտքը դիր վիշապի պարանոցին, որպեսի նա իր գործած բոլոր չարիքները խոստովանի քեզ»։ Այն ժամ սրբուհին զորանալով Սուրբ Հոգով, իր ոտքն ամուր դրեց թշնամու պարանոցին եւ ասաց. «Ով չար եւ թշվառական, երդվեցնում եմ քեզ Սուրբ Հոգու զորությամբ. ասա ինձ, ով ես դու եւ ո՞րն է քո գործը»։ Եվ նա պատասխանեց. «Ես դևերի առաջնորդ Բելիարն եմ. Աստված մեզ արարեց որպես լուսեղեն հրեշտակ և մեծարեց բարձրագույն փառքով, անմահությամբ, առանց կարիքի, անձնիշխան ճոխությամբ և իր կամքի մեջ պատսպարեց մեզ, բայց ես հպարտանալով ընդդեմ առաջի կամեցա խափանել նրան տրվող փառքը և այն ինձ վերագրել»։ Եվ սաստելով նա երկնքի բարձունքներից ինձ նետեց անդունդների խորքերը, երկնային զորքերից բոլոր նրանք, ովքեր համաձայն էին իմ կամքին, ընկան ինձ հետ և մարդկանց կողմից դևեր կոչվեցին։ Սակայն մեր անկումից հետո արարիչը հողից ստեղծեց մարդուն, դրեց նրան փափկության դրախտում և Ադամի ու Եվայի սերունդներին խոստացավ երկնքից ընկած հրեշտակների տեղը լրացնել իրենցով, որը մեզ ավելի ծանր թված, քան թե մեր փառքից ընկնելը։ Այդ պատճառով կնոջ միջոցով մաքարեցինք Ադամի դեմ, գցեցինք նրան Աստծո աչքից և զրկեցինք նրան անմահական վայրերից։ Խափեությամբ նրան մահվան մատնեցինք և անմահ լույսը, որի մեջ հրավիրված էր մարդը, փոխարինեցինք հողով։ Սպանել տվեցինք նրա առաջնեկին, եղբայրը սպանեց եղբորը և այդ օրվանից մարդկանց ավելի ու ավելի հորդորեցինք չարիքներ գործել և արյունն արյան հետ խառնել, մինչև որ Աստված բարկացավ և ամեն բան կործանեց ջրհեղեղով։ Այնուհետև կուրքերի երկրպագությամբ մոլորեցրինք մարդկանց. «Ես եմ բոլոր չարիքների առաջնորդը բոլոր ժամանակներում. Ես եմ, որ տալիս է սպանել, պոռնկություն անել, գողանալ և անիրավություն գործել. Չկա չարիք, որ չկատարվի առանց իմ կամքի»։ Սատանան հակառակ իր կամքի մեկ առ մեկ հայտնեց իր գործած բոլոր չարիքները և ապա ասաց գույսին. «Մարինե, ուր որ հիշատակվի քո անունը, ես այնտեղ չեմ մոտենա, միայն թե թուլացրու ոտքդ իմ պարանոցից և արձակիր ինձ, որովհետև սաստիկ նեղության մեջ եմ»։ Սուրբ Գույս Մարինեն դարձյալ կնքեց իրեն խաչի նշանով, որից երկիրը ճեղքվեց, իսկ չարն անդնդասույց լինելով մատնվեց կորստյան։ Հաջորդ օրը եկան, գույսին դուրս բերեցին բանտից և տարան բռնավորի առաջ, որը գույսին ողջանդամ տեսնելով սաստիկ զարմացավ և սկսեց դարձյալ հրապուրել նրան կուրքերին պաշտելու ու տիկնած տիկին լինելու խոստումով։ Տեսնելով, որ Սուրբ Գույսը անդրդվելի է, դարձյալ հրամայեց քերել նրա մարմինը, այրել ջահերով ու խորովել, սակայն գույսի աղոթքները կապեցին դահիճների ձեռքերը։ Դատավորն ասաց. «Լսիր ինձ, Մարինե, երկրպագիր իմ աստվածներին, որոնք խնայում են քեզ»։ Սրբուհին ասաց.
Ես չեմ երկրպագի խուլ ու համր կուրքերին, այլ միայն իմ ճշմարիտ Աստծուն, ով պահեց ինձ ու պիտի պահպանի։ Աստված իր սքանչելի փառքով կնքել է իմ հոգին ու մարմինը որպես գանձարանում պահվող մարգարիտ։ Այնժամ բռնավորը հրամայեց ջուր եռացնել պղնձե մեծ կաթսայի մեջ, կապել սուրբույսի ձեռքերն ու ոտքերը և խեղտել նրան եռացող ջրում։ Սպասավորներն արեցին իրենց հրամայվածը, բայց երբ կույսն աղոթեց տիրոջը, որ այդ ջուրն իր համար լինի մկրտության ջուր, մեծ շարժում եղավ և երկնքից աղավ նի իջավ ձիթենու ճյուղը բերանին։ Այնժամ արձակվեցին սրբուհու կապանքները, և փառավորելով Աստծուն նա ելավ ջրի միջից։ Եվ ձայն եկավ, որ ասաց. «Եկ, Մարինե, և հանգստացիր Քրիստոսի արքայության մեջ, որովհետև դու արժանացար անապական և անթարան պսակին. Երանի քեզ, որ անխախ պահեցիր քո կուսությունը»։ Տեսնելով այս մեծամեծ նշանները, մարդկանց մեծ բազմություն շուրջ 1000 հոգի հավատաց Աստծուն։ Այս բանից Եպարքոսը սաստիկ բարկացավ և զորքին հրաման տվեց նրանց բոլորին սրոջ արագ դարձնել, նրանց հետ Սուրբ Մարինեին ևս քաղաքից դուրս տանել ու գլխատել։ Նահատակության ժամին Քրիստոսի վկայուհին խնդրեց տիրոջը, որ եթե մեկը օրերից մի օր հոգու և մարմնի նեղությունների մեջ հիշատակի իր անունը և հավատքով դիմի Աստծուն, թող նրան բարձունքներից օգնություն հասնի։ Եվ Աստված երկնային ձայնով խոստացավ կատարել նրա փափագը։ Այդպես մեծահաղթ վկա Սուրբ Գույս Մարինեն մկրտվելով իր արյամբ, բարի խոստովանությամբ նահատակվեց Քրիստոս բոլոր նրանց հետ, ովքեր պսակներ ստացան իր հետ միասին։ Օրհնյալ է Սուրբ Գույս Մարինեի հիշատակը։ Օրհնյալ է բոլոր նրանց հիշատակը, ովքեր նահատակվեցին այդ օրը սրբուհու հետ։ Եվ օրհնյալ է բոլոր նահատակների հիշատակը, ովքեր հանուն Տեր Հիսուս Քրիստոսի չխնայեցին նույնիսկ իրենց կյանքը։ Նրանց բարեխոսությամբ մենք էլ արժանանանք երկնային արքայության մեջ փառավորել ամենասուրբ երորդությանը, հորը վրդում և սուրբ հոգում, փառք ամենասուրբ երորդությանը։